Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում դատական իշխանությունը ներքաշված է մաֆիոզ կառույցների մեջ։ Ամբողջ խնդիրն էնա, որ այս երկու տարի այս իշխանությունը, Քոչարյանի իշխանությունը կոնկրետ ու մնացածների ոչ միայն Քոչարյանի, Հայաստանի Հանրապետություն իշխանությունը անդադար խոսում անպատժելիության մթնոլորտից ու պարզվում է իրանց միջից ծնվում է մեկը, որը իրան համարում է Հայաստանի Հանրապետության տերն ու տիրականը։ Այսօր արդեն համոզվեցի, որ գործ ունեմ մաֆիայի հետ, մաֆիա, որը ղեկավարվում է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի և ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանի կողմից։ Նրա խոսքերով Միկա Արմենյանի նախագահը նրան կաշառք է առաջարկել, եթե Նիկոլ Փաշինյանը խոստանա, որ իր մասին այլևս չի գրի։ Խմբագիրը հրաժարվել է և այսօր արդեն Թոմաս Նիկոլ Փաշինյանը բան չկա, չի տարբեր, որ այդ Փաշինյանին դատապարտել են 1 տարվա ազատազրկման։ Ես պաշտոնապես հայտարարում եմ